2017 Երևան Սիլիկյան թաղամասից դեպի Հարավարևմտյան տանող թաղամասում Հյուսիս-Հարավ կառուցած ճանապարհին բախվել են Toyota Camry եւ Mercedes մակնիշի ավտոմեքենաները Այնուհետև Toyota-ն դուրս է եկել երթևեկելի գոտուց եւ բախվել շինության պատին Վթարի հետևանքով մեկ հոգի տեղում մահացել է Օպերատիվորեն դեպքի վայրեն ժամանել ներքին գործերի նախարարության փրկարարության Երևանի հրշեջ փրկարարական ջոկատից մեկմարտական հաշվարկ ժամանել են նաև ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի երկրորդ գումարտակի պարեկները գումարտակի հրամանատար Արսեն Ստեփանյանին գումարտակի հրամանատարի տեղակալ Դավիթ Նիկովսյանի գլխավորությամբ տեղում են նաև Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի հրամանատար Անդրանիկ Սախարյանը, ով այս պահին Մերսեդեսի վարորդի հետ է զրուցում։ Օպերատիվորեն ժամանել են նաև Երևանի 103 շտաբօգնության բժիշկների թիվ 25 խումբը։ Բժիշկը արձանագրել է քաղաքացու մահը։ Այս պահին պարեկները սահմանազատել են տարածքը, ինչպես նաև քրտարարները։ Վթարի մասին արդեն Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի տեղեկությունը փոխանցել են Հայաստանի քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչություն, որտեղից դեպքի վայրի ժամանակ քնչական խումբը բաժնի պետ Գոր Ալոյանի, բաժնի պետի տեղակալներ Արթուր Ադամյանի, Գրիգոր Ավետիսյանի գլխավորությամբ։ Վիրավոր չկա, հա՞։ Վիրավոր չկա, մի զոհ, նախնականում մեկ զոհ։ Ավտոմեքենաներից մեկը բախվել է նաև աղբարկղին եւ այն շպրտել մի քանի մետր։ Այն Մերսեդեսն է, չէ՞։ Հարազատն է արդյունք, հարազատն է։
Bordüre baksınlar.
Dersen ha. Bula diya tare ko sab le to ha tare ko sab le to ha tare ko sab le to İsa-Khanan'ı kendi içi etmeyi kemna. İsa-Khanan'ın Mercedes'i muhten. Armena! Просто так уходить, он кончился. Из-за того, он в этом не смог, а он в Испании попал.